Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Երեք Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսի 95 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների մոտ 2.5%-ը, գրանցվել է 4 մահվան դեպք, փաստացի հիվանդների թիվը այսօրվա դրությամբ 2983 է։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտնել է, որ փրկարարական մեկ ջոկատով զոհված ինցարողների աճյունների որոնողական աշխատանքները այսօր շարունակվում են ջրականի շրջանում, արդյունքների մասին կտրամադրվի հավելյալ տեղեկատվություն։ Հիշեցնենք, որ Վարանդայի և ջրականի շրջաններում իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում հունիսի 10-ին հայտնաբերվել էր ևս 4 աճյուն, նրանց ինքնությունը պարզ կդառնա դատաբժշկական փորձաքննությունից հետո։ Զինադադարից հետո Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներից գտնվել է 1567 աճյուն։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչը տեղեկացնում է, որ մայիսի 27-ին Ադրբեջանի կողմից գերեվարված 6 հայ ինցերայողների հիմնարար իրավունքների պաշտպանության մասին Հայաստանի կառավարության դիմումին ի պատասխան հունիսի 8-ին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը արձանագրել է, որ նշված ինցերայողների նկատմամբ ուժի մեջ է 2020 թվականի նոյեմբերի 3-ի միջանկյալ միջոց կիրառելու որոշումը, այնպես ինչպես մյուս գերեվարված և պահվող քաղաքացիական անձանց նկատմամբ։ Միաժամանակ Եվրոպական դատարանի որոշման հիման վրա Ադրբեջանի կողմից տրամադրվել են զինծառայողների առողջական վիճակին վերաբերող փաստաթղթերը, ինչպես նաև վերջիններիս առաջադրված մեղադրանքները։ Եվրոպական դատարանը նույն օրը մերժել է նաև Ադրբեջանի դիմումը, որով վերջինս պահանջել էր վերացնել իր կողմից գերեվարումը չհաստատված անձանց նկատմամբ կիրառված միջանկյալ միջոցները։ Վերջինները շարունակում են մնալ ուժի մեջ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից էլ տեղեկացնում են, որ Երևանից ռուս խաղաղապահները սկսել են ապահովել Արցախի Մարտունու շրջանում ընթացող գյուղատնտեսական աշխատանքների անվտանգությունը։ Ռուս խաղաղապահները նաև աշխատանքները շարունակում են Արցախի տարածքը պայթուցիկ կառարկաներից մաքրելու ուղղությամբ։ Նոյեմբերի 23-ից ի վեր Արցախում չպայթած զինամթերքից մաքրվել են 2123 հեկտար տարածք և ավելի քան 650 կիլոմետր ճանապարհներ, հայտնաբերվել և վնասազերծվել է 25613 պայթունավտանգ առարկա։ Մեծ Բրիտանիայում այսօր մեկնարկում է մեծ 7-նյակի առաջին համաժողովը կորոնավիրուսի պանդեմիայից ի վեր, ենթադրվում է, որ գլխավոր թեման կլինի հենց COVID-19-ի դեմ պայքարը։ Աշխարհի ամենահարուստ երկրների լիդերները նախատեսում են 1 միլիարդ դեղաչափ պատվաստանյութ հատկացնել աղքատ երկրներին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը արդեն հայտարարել է, որ միայն Վաշինգտոնը Pfizer ընկերության պատվաստանյութի մոտ 500 միլիոն դեղաչափ կտրամադրի։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնն էլ 100 միլիոն դեղաչափ է խոստացել։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Հայկո Մաասը մեծ 7-նյակի գագաթնաժողովի նախորդին համախմբվածության կոչ արել արևմուտքի տնտեսապես զարգացած երկրներին։ Եթե մենք համարձակորեն օգտվենք ժամանակից, թելադրանքից, գործենք միահամուռ, ապացուցելով մեր բաց տնտեսական և սոցիալական մոդելի կայունությունը, այդ թվում Մոսկվայի և Պեկինի նկատմամբ, ասել է նա։ Նրա կարծիքով դրան հասնելու հնարավորությունը կախված է Եվրոպայից։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը 7-նյակի խմբի ներկայիս գագաթնաժողովը անվանել է G7-ի նոր սկիզբ։ Բաց երկնքի մասին պայմանագրից դուրս գալուց հետո Ռուսաստանի իշխանությունները չեղարկել են Միացյալ Նահանգների հետ բաց ցամաքի մասին հուշագիրը, որը գործել է 1992 թվականից և կարգավորել է ամերիկացի և ռուս դիվանագետների տեղաշարժը։ Այս մասին ասվում է հունիսի 10-ին Ռուսաստանի կառավարության կայքում հրապարակված փաստաթղթում, այն ստորագրել է վարչապետ Միխայել Միշուստինը։ Ուշագրից հրաժարվել է դարձել է համալիր միջոցառումների մաս, որոնք ռուսական կողմը ձեռնարկել է այն բանից հետո, երբ ապրիլին Միացյալ Նահանգները նոր պատժամիջոցներ սահմանեց կապված ընտրություններին Ռուսաստանի Դաշնության միջամտության, կիբերհարձակումների և Ալեքսեյ Նավալնիի հետապնդման հետ։ Եվրախորհրդարանը կոչ արել լայնածավալ տնտեսական պատժամիջոցներ ձեռնարկել Բելարուսի դեմ ի պատասխան այդ երկրում աճող բռնաճնշումների, խոթանավի հարկադիր Վայրեջկև ընդդիմադիր ակտիվիստ Ռոման Պրոտասևիչի ձերբակալության։ Տնտեսական պատժամիջոցները պետք է թիրախավորեն Բելարուսի պետական ընկերությունները, երեք հայտարարել են Եվրամիության օրենսդիրները պարտադիր ուժ չունեցող բանաձևում։
Այս շաբաթվա սկզբին Եվրամիության արտաքին քաղաքականության ղեկավար Ջոզեփ Բորելը Եվրախորհրդարանի պատգամավորներին ասել է, որ դաշինքը հավանաբար տնտեսական պատժամիջոցներ կընդունի։ Բելարուսի նկատմամբ հունիսի վերջին, երբ Եվրամիության արտգործնախարարները կհանդիպեն մանրամասները քննարկելու համար։ Վաշինգտոնը դարձյալ զգուշացրել է Թուրքիային, Ռուսաստանից էս 400 զենիթահրթիռային համակարգեր գնելու բացասական հետևանքների մասին։ Մասնավորապես Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Նեդ Պրայսը ասել է, որ այն հակասում է Անկարայի որպես ՆԱՏՕ-ի անդամ պաշտավորություններին։ Նրա խոսքերով Թուրքիան ՆԱՏՕ-ի կարևոր անդամ է, և կարևոր է նաև, որ այդ երկիրն ինքը գիտակցի էս 400-ի ձեռքբերման և դաշինքի շրջանակներում ստանձնած պաշտավորությունների անհամապատասխանությունը։ ՀՀԿ Մինսկի խմբի մանդատը չափազանց կենսունակ է և պետք է վերադառնալ այդ գործընթացին, Երևանում հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության ներկայացուցիչը Ֆիլիպ Ռինքերը։ Ամերիկացի պաշտոնյայի հայցը Երևան կայացել է Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահների հանդիպման և ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի նախորդին, որը կլինի վաղը և որտեղ տարբեր հանդիպումներում կքննարկվի Արցախի և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի սահմանին տիրող իրավիճակը։ Արդեն հայտնի այն վայրը, որտեղ հունիսի 16-ին կհանդիպեն Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահները։ Դա Լա Գրանժ վիլլան է, որը Ժնևյան գրադարանի մասն է կազմում։ 36 տարի առաջ դարձյալ Ժնևում հանդիպել էին Միացյալ Նահանգների այն ժամանակվա նախագահ Ռոնալդ Ռեյգանը և ԽՍՀՄ վերջին ղեկավար Միխայել Գորբաչովը։ Սառը պատերազմի ֆոնին լիցքաթափելու իրավիճակը։ Միացյալ Նահանգների և Ռուսաստանի այժմյան ղեկավարների հանդիպումը գրեթե նույն տրամաբանության մեջ է, թեև ակնկալիքները մեծ չեն։ Վաշինգտոնն ու Մոսկվան շատ հարցերում հակասություններ ունեն, ուստի հարցերի բավական լայն շրջանակ է քննարկումների օրակարգում։ Այժմ նաև ակնկալվում է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների ղեկավարները կշոշափեն նաև Լեռնային Ղարաբաղի թեման և ընդհանրապես տարածաշրջանը, հատկապես որ կողմերը երբեք չեն բացառել ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում աշխատանքը շարունակելու հնարավորությունը։ Այդ հանդիպման նախորդին ուշագրավ դիտարկում էր արել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Կարգավիճակի հարցը լուծված չէ, դա պետք է լինի ԱՅՈ ԵԱՀԿ մասնակցությամբ, բայց այս փուլում ոչ թե պետք է կարգավիճակի հարցը արթնացնել, այլ վստահության ու հումանիտար հարցերի խնդիրը։ Կարգավիճակի մասին հունիսի 10-ին Հայաստանում խոսել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի օգնական Ֆիլիպ Ռինքերը Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում, նշելով, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը կենսունակ է և պետք է վերակենդանացնել գործընթացը։ Extremely valid. Մենք աջակցում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի գործընթացին, վստահ ենք, որ խմբի մանդատը տակավին չափազանց կենսունակ է և պետք է վերադառնալ այդ գործընթացին։ Վերակենդանացնել այդ գործընթացը գործնականում որքան հնարավոր է շուտ անդրադառնալ այս բոլոր հարցերին։ Նաև շատ հստակ արտահայտել ենք մեր հայտարարություններում, նաև պետքարտուղար Բլինքենն է ասել, որ պատրաստ ենք օգնել, որտեղ կարող ենք։ Սահմանազատումը կարևոր քայլ է, որը պետք է արվի։ Այս սահմանը սահմանազատված չէ բազմաթիվ վայրերում։ Նման խնդիրը տարածաշրջանում կամ աշխարհի բազմաթիվ այլ հատվածներում միակը չէ։ Կարող ենք աջակցել տեխնիկական փորձաքննության առումով, տեսանկարահանումներ կատարելով։ Պատրաստ ենք դա անել, պատրաստ ենք աշխատել ԵԱՀԿ Մինսկի խմբի այլ համանախագահների կամ այլոց հետ, եթե անհրաժեշտ է։ Մինչ այդ ՆԱՏՕ-ի գագաթաժողովի կուլուարներում Լեռնային Ղարաբաղի և ընդհանրապես հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը կքննարկեն Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի նախագահները Թուրքիայի նախագահի հետ հանդիպումներում։ Ես կհանդիպեմ Թուրքիայի նախագահի հետ, մենք խորքային բազմաթիվ տարաձայնություններ ունենք, որոնց մասին գիտենք, բայց ես կարծում եմ, որ երկխոսություն է անհրաժեշտ։ Ցանկանում եմ խոսել Սիրիայի, Լիբիայի, Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերությունների մասին։ Ընդ որում շատ ժամանակ չի անցել այն պահից, երբ հենց հայկական թեմատիկայով Ֆրանսիայի նախագահի հայտարարությունների ֆոնին հեռակասուր խոսքեր հնչեցին իրար հասցեին։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանն էր հայտարարել, որ Լեռնային Ղարաբաղի հարցը լինելու է Ջո Բայդենի և Էրդողանի հանդիպման օրակարգում։ Նախագահները կքննարկեն լայն և ընդգրկուն օրակարգ ներառյալ տարածաշրջանային հարցեր, ինչպիսին են արևելյան միջերկրականը, Սիրիան, Իրանը և Լեռնային Ղարաբաղը։ Երկու հանդիպումներն էլ նախատեսված են հունիսի 14-ին։ Ընդ որում վերլուծաբանները նկատում են, որ թե Միացյալ Նահանգների, թե ընդհանրապես Եվրոպայի հետ Թուրքիայի հետ հարաբերություններում մեղմ ասած լավ ժամանակ չէ։
Այս ընթացքում Մոսկվան ձգտում է առավել ակտիվ դարձնել մեր տարածաշրջանում գործընթացները։ Մասնավորապես 3 ասուլիսում այդ թեմային անդրադարձել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Մենք ակնկալում ենք, որ Եռակողմ աշխատանքային խումբը մոտ ժամանակներից կվերսկսի գործունեությունը առաջնորդների Եռակողմ պայմանավորվածության համաձայն։ Մարիա Զախարովան հույս է հայտնել, որ տարածաշրջանում կարագանա ականաձերծման գործընթացը, ապա նշել, որ հումանիտար բոլոր հարցերը, այդ թվում ռազմագերիների և պահվող անձանց վերադարձը, աճյունների փոխանակման հարցերը պետք է լուծվեն Եռակողմ հայտարարություններին համապատասխան, օպերատիվ և առանց նախապայմանների։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Առաջմ այսքանը կհանդիպենք ժամը 18-ին։Օպերատորների հետևյալ կապուղիներով Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։